Իրանի իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի Ղուds հատուկ ստորաբաժանման հրամանատար Ղասեմ Սոլեյմանի մահվան նաև Իրանում տեղի ունեցած ավիաավթարի կապակցությամբ։ Հայաստանում Իրանի դեսպանատանը 3 քոմատյան էր բացվել։ Այսօր եւս Հայաստանի քաղաքական ուժերի ներկայացուցիչները, զինվորականները, փորձագետները, շարքային քաղաքացիները դեսպանատանը բացված քոմատյանում գրառումներ են կատարել։ Սոլեյմանիի մահվան կապակցությամբ ցավակցություն հայտնել Իրանի կառավարությանն ու ժողովրդին ու հույս հայտնել, որ բարեկամ Իրանը կհաղթահարի այս ցաներ կորուստը, իսկ հետագա լարվածությունը կկանխվի։ Մեր բարեկամ ժողովրդի համար անդարտալի կորուստը տեղ ունեցել, արդեն է տեղ ունեցել, ինչ հետ կապված մեր ցավակցական խոսքերն ենք հայտնում եւ մեր զորակցությունն ենք հայտնում։ Մենք խորը պատմական կապեր ունենք եւ այս օրիական էլ տարածաշրջանում մեր բարեկամ ժողովուրդն է հանդիսանում եւ ստեղծված իրավիճակում գիտեք ինչքան մեր համար կարեւոր է, որպեսզի մեր փոխհարաբերությունները նաեւ քաղաքական առումով ճիշտ զարգացումներ ապրեն։ Այս դժվար պահին ցանկացանք վճռականություն ու տոկունություն հաղթահարելու այս ամենը եւ Իրանի իմաստուն ժողովրդի վստահությամբ հանդերձ իշա տարածաշրջանային խաղաղության եւ իբարարություն մեր երկու բարեկամ ժողովուրդների կայուն եւ երկարաժամկետ զարգացման ցանկացանք, որպեսզի այս համոզումը ձևավորվի։ Մեր խորը վստահություն ենք հայտնել բարեկամ Իրանի ժողովրդին եւ կառավարությանը գեներալ Ղասեմ Սուլեյմանի նահատակության առիթով եւ ցավակցել ենք նրա հարազատներին եւ բարեկամ Իրանի ժողովրդին եւ խաղաղություն, տոկունություն եւ համերաշխություն ենք մաղթել թե Իրանի բարեկամ ժողովրդին եւ թե մեր ողջ տարածաշրջանին։ Իմ ցավակցությունը հայտնեցի Իրանի բարեկամ ժողովրդին եւ համոզված եմ, որ գեներալի հիշողությունը կմնա Իրանի բարեկամ Իրանի բարեկամների սրտերում եւ Իրանը կհաղթարի այս ցաներ փորձությունը։ Այս օրերին իրանցիներին աջակցելու համար Հայաստանում Իրանի դեսպանատունը շնորհակալություն է հայտնում հայ ժողովրդին։ Ձեր զորակցությունը ջերմացրեց մեր սրտերը, ասում է Հայաստանում Իրանի փոխդեսպան Ալի Մոհամմադ Մոթաղին, հիշեցնում, որ Իրանն ու Հայաստանը դարավոր հարևաններ են, դժվար պահերին մշտապես աջակցել են միմյանց։ Իրաքում ամերիկյան կողմի ռազմական գործողությունը հակասում է միջազգային օրենքներին։ Դա ամերիկյան ռեժիմի կողմից միջազգային իրավունքի կոպիտ խախտում է։ Իրանի իրավունք է վերապահում իրեն պատասխանել այդ հարվածին։ Խաղաղություն եւ համերաշխություն Իրանին, մեր ողջ տարածաշրջանին։ Իրանի դեսպանատանը բացված Քոմատյանում արված գրառումների հիմնական ուղերձներ։ Հասմիկ Կոհանյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։